Ուրեմն Ադրբեջանի կողմից, իսկպես նաև Հայաստանի կողմից արձագանքներ գոյություն չունեն։ Պարոն Նատանյահուն կասի, ինչ արձագանք պետք է ունենա, եւ այդ արձագանքներ կունենա Ադրբեջանը։ Պարոն Նատանյահուն այն երջանիկներից է, ով որոշում է այս մոլորակի բախը եւ մարդկության։ Եվ եթե նա որոշեց, որ ուրեմն Ադրբեջանը պետք է դրանից հետո կրակի մի քանի հայ զինվոր սպանի, կրակի հրանոթներով, հրթիռներով եւ այլ եւ այլ, Ադրբեջանը այդպես էլ կան։ Ուրեմն այսպես է, Նատանյահուն հավակարգ է ներկայացնում, նա մարդ չի և ուղիղ իմաստով և փոխաբերական իմաստով, ուրեմն նա համակարգ է։ Այդ համակարգի մեջ մտնում են տարբեր մարդիկ, տարբեր երկրներից։ Այդպիսի մարդիկ կան Ռուսաստանում, այդպիսի մարդիկ կան ուրեմն Միացյալ Նահանգում, բոլոր տեղերում կան, և նրանք սպասարկում են այդ պատերազմի գործառույթը։ Ուղղակի այսպես էր, կա շրջանակ նաև մարդկանց, կառույցների, պետությունների, ովքեր են դիմադրում, ովքեր չեն ուզում, որ այդ բանը լինի։ Ընդհանրապես մարդկությունը, եթե տեղյակ լինի, թե ինչ է կատարվում, ամբողջ մարդկությունը այդ գործառույթներին իհարկե դեմ կլինի։ Այստեղ խնդիր չի։ Ամբողջը կառուցված է այսպես ապակով նորոշելու վրա, և լրատվամիջոցները շատ մեծ դեր են խաղում այդ գործում, որտեղ ուրեմն չփորձելով խորանալ, հասկանալ, ենթարկվելով շատ անգամ ուրեմն տված պատվերներին, այդ ֆինանսավորող համակարգերի, ուրեմն դրանք էլ իրենց ավանդ են ներդնում այս բանի մեջ։ Համենայնպես մեկ տարի առաջ այսպես էր, պարոն Նատանյահուն մեկ տարի առաջ հրահրեց ուրեմն ապրիլյան պատերազմը և ստացավ դրա համար Ռուսաստանի համաձայնությունը։ Այս անգամ նա փորձել է այդ բանը անել և այդ համաձայնությունը չի ստացել։ Հետագայում կարողանա, թե ոչ, դա կապված է շատ գործառույթներից, բայց ես Ռուսաստանի համաձայնությունը եղել է, անկասկած պետության Ռուսաստանի համաձայնությունը անցած տարի եղել է, եթե այդ համաձայնությունը չլիներ, Նատանյահուն ի վիճակի չէր լինի այդ բանը ուրեմն հրահրել։ Եվ այսպես հիմա ուրեմն այս անգամ ասվել է հստակ ոչ այդ նույն պահանջին, այս երկու ամիսը այդ զրույց ներկայանում, երբ որ գեներալ Մակարյանը հայտարարություններ անում, երբ որ ուրեմն կարծր հայտարություններ էին անում, ասենք թե Ռուսաստանի այս կամ այն դիվանագետները եւ այլն, օրինակ դեսպանը մեկ էլ նկատեց, որ սահմանում զինվորներ են սպանվում, միջայտ չէր նկատում, Ռուսաստանի դա այդ ամենը կապված է այդ գործառույթների հետ։ Բայց ես ասեմ, էլի ինձ միշտ զարմացել են այսպես մեր մամուլի աշխիստներ, լավ, նկարագրեցինք մի վիճակ, իսկ ինչ դրան հակադրող որևէ բան կա, կամ որևէ ուղի, որը տանում է խաղաղության, որևէ բան կա, թե չէ, ինձ երբեք ոչ ոք չի հարցրել դրա մասին, ես ինքս հիմա ինձ հարցրեցի, համաձայն եք։ Ուրեմն այսպեսը, խաղաղության ճանապարհները միշտ կան, բայց ես նկարագրեցի, ժողովուրդները, երբ որ հույսները դնում են միջազգային ազդեցիկ ակցիաների, որոնք խաղաղություն են սերմաներում, Ադրբեջանը ինչի վրա է դրել ամեն օր, այսինքն մեր կողմից զոհ են դնում, եւ այդպեսի Մենք որից ասինք Ադրբեջանի հույսի մասին, ուրեմն 10 տարի է այդ երկրում սկսել է իրականացրել այսպես ծավալուն նպատակասլած քաղաքականություն, որպիսի է Ադրբեջանին ներկայացնեն, որ հայերը ընդհանրապես մարդ չեն, ապա մարդկայինացնեն հայի կերպարը։ Երեխաներից սկսած, երևի թե այս երեկ էլ կարծեմ մանկուց եղել այդ բանով ներկայացնեն կայքը, իրոք այդպիսի վիճակ է։ Բայց բանն այն է, որ դա սկսել է մոտավորապես 2006-2007 թվականներին, մինչ այդ Ադրբեջանը լրիվ ուրիշ ուղիների վրա էր ընտրում հնարավորությունը, մասնավորապես նույն Իլհամ Ալիևը գործուղել էր իր մարդկանց Վրաստան, 2004-ին թե 2005-ին այնտեղ կայանում էին հանդիպումներ Հայաստան, Ադրբեջան, Վրաստան ֆորմատով, և այդ ֆորմատով մարդիկ փնտրում էին ինչ անեն, որ ճգնաժամերը, պատերազմները և այլը դադարեն Կովկասյան տարածաշրջանում, և նրանք մի ծավալուն այսպես հետազոտություն հրապարակեցին Կովկասյան ինտեգրացիան, որպես այդ խնդիրները լուծելու ուրեմն միջոց, այդ ինտեգրացիայի սկզբունքները, նպատակները և այլն։ Իլհամ Ալիևը, ասում եմ, ադրբեջանական կողմին թե ֆինանսավորել էր, թե հովանավորում էր այդ մտքերը, այդ տարածումը, և մեկ էլ կտրուկ փոփոխություն, և Ադրբեջան անցավ այլ բան, այլ այսպես հանգամանքների, այդ անցումը կապված էր մի բանի հետ, հրատապությունը մի բանի հետ, որ Իրանի դեմ պատրաստում էին ռազմական գործողություններ, հնարավոր, կապված նրա միջուկային ծրագրի հետ, և ակնհայտ էր այսպիսի մի բան, գնահատականը շատ էքսպերտների այդպիսին էր, որ եթե ՆԱՏՕ-ն հարվածի Իրանին,
Իրանի միակ բանաձևը ՆԱՏՕ-ին ազդեցի հակահարված հասնելու եւ նաեւ իր բանակը փրկելու, որտեղ հիշում եք Իրաքի վրա հարձակումից, բանակը չփրկվեց, Իրանինը շատ չէր տարվելու։ Դա Իրանի բանակի, ուրեմն, ներթափանցումն էր Ադրբեջան։ Եվ կտրելը արևմուտքի կոմունիկացիաները։ Այս հերանեկարից խուսափելու համար, կարծես հիմնական հարցը դադրվեց, Ադրբեջանում սկսեց այսպես խրախուսել Ադրբեջանին, զինվել, մեծ ատելություն Հայաստանի համար, որպիսի այդ ամբողջ հոսքը եկամուտի դեպի բանակ, դեպի սպառազինություններ արդարացնեն, այս ճանապարհով էր ընթանում։ Ընդհանում էին այդ գործընթացները։ Այդ օրվանից Ադրբեջանը սկսեց թե քաղաքական, թե ռազմական, թե ուրեմն քարոշչական առումով ընդհանալ այդ ուղղությամբ։